Aiu. Ասենք շնորհավոր շոթ։ Ինչո՞ւ քեսայ մատանիզացիա քաս։ Հասկացրեք ծածկի մատը մատը։ Ասենք շնորհավոր լինի։ Շնորհավոր լինի։ Արիանը սերը նրա դեսեք որթակներ Աստծո հրամանի համաձայն եկել եք այս սուրբ եկեղեցին։ Ամուսնանալու ամուսնության սուրբ խորհրդով Աստծո միաբան սիրո պայը խոր ծերության Աստծո եւ անթարամ սուրբ սագին արժանացնե։ Բայց տեսեք, որ աշխարհի սրական տեսակ փորձություններ, թե հիվանդություն, թե աղքատություն և թե անիշտություններ Աստված ձեզ բոլոր փորձություններից հեռու պահի, ամեն։ Բայց Աստուհամանն այս Աստծո, պեսա, որ դուք երբ սուրբ մինչև մահ միմյանց պարտավոր եք դերի օգնական լինելու, պեսա մինչև մահ դեր եք հարցին, երկրորդ անգամ ենք հարցնում, և երրորդ անգամ հարցնում, դուք ստեր իմ հարց մինչև մահ հնազանդ եք մենուսեն, երկրորդ անգամ հարցանեմ և երրորդ անգամ հարցանեմ։ Ձեր երդմանը Տեր և հնազանդը կալինեն, Քավորը, Քավորգինը, Քավորգինը, ծնողները, ժողովուրդը, խաշն ու ավետարանը, որ դուք երեք, ես դուք հնազանդը կալինեն այդ երդմանը, վկայ կալջանը, ծնողները, վկայ երդմանը, Աստված իմ Եվ կես անցուկ զորդություն եմ սպարը։
Օրը որ վեգով քիսը փո այժմ շերջան ծավդեն ծամեն Այժմ եւի շիվավիջանը ծավդեն ծամեն Սուրբ Խաչիվ Սահակյան սուգես դեզի սողավ երձեր ջտիմիած երձեր շորի բորմուտյայիրո ամենագալ դերաստված մեր երձոյե բորմյա Պահպանի չէ հույս հավատացելով Քրիստոս Աստված մեր պահիր պահպանի թաքը որպես այս թաքույի հարսս Խաչը պայրս կողակից է յուր հարսնակուր ազավ եղ պայրս նորս եւ համագումարյան ժողովրդիս կոնդվենյավ Սուրբ եւ պատվական Վախենալ չկա, արեք, արեք, շատ հետև է։ Իսկ անենք ուղեցին։